Արե բոլոր ինձ ձերետա Arm Gamer-ը ժողովրդեսոր մենք նկարում ենք GTA 5-ի սերիա 7-րդ սերիան ենք հասել ժողովուրդ։ Այսօր էլի կանենք Michael-ի Զադանյան ու արա ուրես նստում այդ մեր մեքենան չի։ Ահա մեքենան վերցնենք ու գնանք միանգամից Զադանյայի հետևից ժողովուրդ։ Տակ, այսօր կանենք 7-րդ Զադանյան։ Սենց արակ արակ զադանյաները կանենք, մի միայն զադանյա ժողովուրդ, ուրիշ ոչ մի բան, եթե նկատել եք զադանյայից բացի ես ոչ մի բան չեմ անում, անցանք, հետ, ասեմ զադանյայից բացի ուրիշ բան չեմ անում, չգիտեմ, զենք առնելա, գնալ բար, չգիտեմ, խմել, ու տենց, մենակ զադանյայի ենք անում ժողովուրդ, բերեք մի վաղ զադանյա անենք, մի գոնե մի սրանից 10 let's play-ել զադանյա անենք ու անցնենք արդեն ուրիշ բաների կայֆը վատանելու, բայց հիմա պետքա զադանյա անենք, որովհետև չնայած հիմա չենք էլ կարող ուրիշ բան անենք, որովհետև շատ բաներ կա, որ չի բացել մեր մոտ կարտայի վրա, խանութներ, չգիտեմ, տենց բաներ հլել չկան, տակ, հիմա այդ ջիմին ա վերցրել իրա տղուն ու այս զադանյան իստում ա աղջկան են առավան գիրել իմ ջոգելով, ինչ-որ չապով գիտեմ, հա իմ ճոգելով Michael-ը ճղայնացել է Jimmy-ի վրա, չգիտեմ ինչի համար, բայց լավ, կանցնենք արդեն, կգնանք, կհասնենք տեղ ու կջոգենք ինչ հայեղել ու ժողովուրդ բավականին երկարամ մի կիլոմետր կա, որ հասնենք տեղ, բայց կարտայի վրա ցույցատալի, որ բավականին ուղիղ ճանապարհ ենք գնալու ու բավականին արագ ենք գնում ու այսքան վաղ չէի խփել, բայց հիմա խփեցի, ես առանց խփել ուղղակի չեմ կարա, let's play-ներից արդեն գիտեք, որ միշտ խփում եմ, ձև չկա, լավ պրծանք չխփեցինք ես անգամ, ասեմ խաղում եմ ստեղն աշխարհով ժողովուրդ, ասեն է, որ կոմպով եմ խաղում, PlayStation բան, տենց չի, կոմպով եմ խաղում, ասանք ժողովուրդ ու ես սուրենք եկել, ստեղ պլիաժ ենք, ոնց որ եկե ժողովուրդ, սենց բոնց կասեն, լավ ավտոն պարկով կանենք ու անցնենք առաջ, տեսնենք ինչ ենք անելում, տակ, լավ, միջ կանցնենք, արդեն մենք, ասեմ ժողովուրդ, բաժանորդագրվեք, ալիքին չմորանակ, վիդյոն, որ նայում եք, ատեղ ներքևը պատպիսկա եղեք, չմորանակ լայքերը, ու հարցեր տվեք, ժողովուրդ, կոմենտարներ գրեք, ինչ հարցեր, ինչ ա ձեզ հետաքրքրում, տվեք, թե երբ վանից ես նկարում, չգիտեմ, ուրիշ կանալ արդյոք ունեցել ես թե ես առաջինը, չի գնեմ, տենց հարցեր տվեք ու ստեղ պետք ա մենք ջիմի հետ իմ ճոգելով պետք ա գոնկա կպտնենք հեծանիվներով, տոք, ուղակի չեմ իմանում թե ոնց են իմամ, վարում հեծանիվը չնայց վերև են տեղ ասման աժմիցի պրոբեր շտոբի զդելայցի բանք, չի գնեմ, տենց բաները ասում, բայց տեղ կապս լուկը, որ սեղմում ես առագը վազում, բայց չեմ կարում մի անգամից համ ռուլ պահեմ, համել կապս լուկը անեմ ու տեսնում եք իշկան վատ եմ վարում ժողովորդ, ու իրոք շատ վատա, սենց, լուչ եմ մի ձերով կապս լուկը բրնեմ, մի ձերով վարեմ, տենց ավելի հեշտ կլինի, սխալ տեղով անցա ժողովորդ, չէ, սխալ տեղը, ախ, խփում ենք, շատ վատ եմ վարում ժողովուրդ, շատ, հեծանիվ չեմ կշել, ոպշը, չգիտեմ, հա, էլանք լավ տրաս, ու չէ ջիմին հաղթեց մեզ հաստատ, հիմա իշքան էլ արագացնենք, իստում ալ չենք արա հասնենք, որոտև բավականին առաջ ա ժողովուրդ, տաք,
ասեմ, բայց բավականին հետաքրքիր է ժողովուրդ։ Շատ ախփեցինք, գցեցինք տակը։ Ու սենց պետք է հելնենք։ Ուր աչ է սխալ են գնում, հետ, տեսակ մի քանի հատ կնոպկա իրար հետևից սեղմեցինք, ու ընդեղ կյանքերս արդեն ավարտվելա, սրաշունչը արդեն կտրվելա, բայց ջիմին արդեն հասավ տեղ, կրվեցին ժողովուրդ, ասում է չէ, որ չէի կարա հասնեի ուղակի, հեծանիվ շատ վատ եմ կշում, չնայած որ ամենադեմից կապս լուկը չէի զեղմում ու մի ձեռով համ կապսլուտն էի սխմում ժողովուրդ ամենադեմից, համ էլ ռուլ էի պահում ու ջիմին հաղթեց, մալադեց, հա հեսա ու պետք է մենք աղջկան փրկենք արդեն, էս Զադենյան էլ կանենք ժողովուրդ, տակ հիմա ինչ ենք անում, պետք է գնանք նավի վրա, հեծանիվը կվերցնենք ու միանգամից կթռնենք ջերի մեջ, տակ, ինչ չանք ջերի տակ, հեծանիվը ափսոս էր, իզուր գցեցինք ջերի մեջ ժողովուրդ, բայց հիմա, տակ, կանցնենք առաջ, ու ժողովուրդ ասեմ, մեկ էլ չեմ կարում հելնեմ ջերի վրա, չգիտեմ որն ասեղ, ու կյանքերը ավարտվում արա, հել արա, չէ, մեռանք, չէ, չկարացա, Զադանյանի վեպոլնենա, Մայքլը մեռավ, գնում էր աղջկան պրկեր, բայց ջրից, տակ, առանց հեծանիվի ես անգամ, բայց սենց ավելի խորը եղավ, ավելի խորը թռավ, ու նաժմից էչ տոպի շիվտն ասում, հալավ, ժողորդ մենակ շիվտն է սեղմում, ինքը հելում է ջրի վերա, տակ, հիմա կանցնենք արդեն նավի վրա ու կպրկենք աղջկան, ասեմ Let's Play-ից արդեն 7 րոպե անցնում է, արդեն գնում է, ինչն են ջրի տակով, վարը չէ, շատ խորը կգնանք, չենք արա հելնենք, հել վերև, հել, չնայած որ ջրի տակը սիրում է, բայց կխեղտվենք, դրա համար ավելովա ամպորձանք գնանք հասնենք աղջկան, պրկենք ու հետո նոր կգանքը լողանանք, տակ, բանչ մնաց, գնա Մայքլ, գնա ու պրկիք ու աղջկան, ասեմ ժողովուրդ մի ճելիկը հասնենք տեղ բաժանորդագրվեց, չմորանակ Մայքլի կյանքերը արդեն սրակ շունչը պչումա, կանգնենք մի կիչ հանգստանամ, տակ, լավ, գնանք առաջ, սենց կանգնելով չի լինի, հելանք նավի վրա, ահա, այս էլ աղջիկնա, ըհնց, աղջկան վերցր է ժողովուրդ, հիմա պետք է պախնենք սրանցից, ու խպել էի, մազեր մնացել, արա ավտոմատ ես չունեմ, մենակ զենքա ու զենքը ոնց պետք է խպենք, ու կաղում են արա, թու արա խպեցին, Զադանյանի վեպոլնենա, աղջկան է լիստումա խպեցին, բայց լավ, հիմա ավելի շուտ սրանց կխպեմ, սրանց ավելի ավելի շուտ կսպասեմ, որ գան ու ախապեմ սրանց, տա կեք, արա չէ, ավտոմատով են իրանք, ես զենքով եմ, չի լինում, ահա, մի անգամից գլխից խպեցինք մեկին ժողովուրդ, միություն էլ եմ խպե, տակ, ընտեղ մնացել է մի հոգի, հլնայիք Մայքլի հետևի, այս այկավ, լավ, սրան էլ խպեցինք ժողովորդ, ուր պետք է գնանք, ստեղ չի տվել կարտայի վրա, արա տվեց հետ իմ արև, լավ, հետ կգնանք ժողովորդ, հետ կգնանք ժողովորդ, կարտայի վրա ծույցատվել, որ պետք է հետ գնանք,
ինչ անենք, պետքա գնամ չհետ։ Աղջկան էլ փրկեցինք ժողովուրդ։ Հա, հենա, պետքա գնանք, հելնենք ապ, տակ, աղխպեցինք, կամաց, կամաց, Մայքլ ջան, գիտենք, որ ջղայնացել ես աղջկա վրա, բայց ավելի ուշադիր իր քշի։ Տակ, հելանք, բայց սխալ գնացինք, գնանք տոշկի մոտ, ավելի մոտ կանգնենք։ Ահա, աղջկան պրկեց, թանեց ջրի օպ, ժողովուրդ զադանյա վիպոլնենա, արեցինք երկրորդ զադանյան, Մայքլը ծխումա, բայց կանից հետո ով չեր ծխի, այսկան բան տեսավ, տակ, ժողովուրդ, հելնենք վերև, ջոգենք մի հատ էլ արժի զադանյա անել, թե վրոզի այսքան հերիքա, SMS-ը տակ, ժողովուրդ, չէ, բերեք, ես քանով ավարտենք մեր այսօրվա ամեն ինչը, ինչ արեցինք, բաժանորդագրվել ալիքին, ինձ մնում այդ ասել, բաժանորդագրվել, չմոռանաք լայքերը, էլի SMS-ի կամ, նովիրի կոնտակտ, ինձ մեկը դրու գեղավ, տակ, լավ, ժողովուրդ, ավարտենք ես քանով, բաժանորդագրվել,